Բարև ձեզ, բարեկամներ։ Բաց TV-ն նորից եթերում է եւ իսկապես մեծ հաջողություն եմ ամեն անգամ էկրանների մոտ հրավիրում Բաց TV-ի բոլոր երկրպագուներին։ Հարցերը, որոնց շուրջ մենք խոսելու ենք, այսօր շատ-շատ են եւ այդ բոլոր խնդիրների մասին զրուցելու ենք ձեր կողմից բավականին այսպես հանրացանոթ միաձնավորության հետ։ Եվ իսկապես լավագույն մտավորականներից մեկի Միքայել Հայրապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հայրապետյան։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավիրելու համար։ Այնպես է ստացվում, որ ամեն անգամ մեր հանդիպումից առաջ իրավիճակը մեր երկրում փոխվում է, ցավոք փոխվում է ոչ դեպի լավը, իրավիճակը ավելի է սրվում, ավելի է բարդանում եւ ի վերջո մենք ձեզ հետ հանդիպում ենք, կարծես թե շատ այսպես վճռորոշ մի ժամանակահատվածում եւ խնդիրները, որոնց շուրջ մենք խոսել, իսկապես շատ ուզում են մեր ունկնդիրները։ Որն է այսօրվա մեր գերակույն խնդիրը, որը մենք պիտի կարողանանք լուծել ազգովի։ Հա, շնորհակալություն, բավականին խորիմաստ հարցադրում է։ Այդ խնդիրը, գերագույն խնդիրը, որից պիտի բխեցվեն մեր մնացյալ խնդիրները, ենթախնդիրները, դա այն է, թե ինչպես ենք մենք որպես ազգ այս տարածաշրջանում ապրելու պետություն ունենալով, կարողանալու ենք արդյոք թե ոչ։ Այս խնդիրը պիտի մեր առջև ամեն անգամ ծառանա եւ ցանկացած լուծում, ցանկացած քայլ, որ մենք կատարում ենք, պիտի նպաստի դրան, իր փոքրիկ ավազը հատիկը պիտի դնի այդ շինության մեջ։ Այդպիսի մի բան եղավ առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ բոլոր արաբական եւ բալկանյան ժողովուրդները ստացան իրենց տարածքները, անկախությունները, պետականությունները, եւ միայն մենք էինք, որ ոչ միայն չստացանք, այլ նաեւ ոչնչացվեցինք։ Մեր պատմական հայրենիքում այլևս այսօր հայեր չեն ապրում։ Այսինքն խնդիրն այսօրվա Հայաստանի համար այն էլ բարձրակարգ Հայաստանի, որովհետև պետականություն ունենք։ Եթե ազգերը բաժանվում են երկու խմբի, պետություն ունեցողներ, որոնց ձայնը լսելի է միջազգային հարթակներում, եւ պետություն չունեցողներ, օրինակ ասենք 50 միլիոնանոց տիբետյան ժողովուրդը, այսօր հասարակ մի բան, ֆուտբոլի թիմ չի կարող անել աշխարհի խաղերին մասնակցելու, կամ ծանրամարտի մրցումներին սեփական դրոշով չի կարող մասնակցել, մակում քվյարկել չի կարող, 60 միլիոնանոց քրդերը նմանապես։ Մենք պետություն ունենք, Աստծո կողմից տրված եւ մեր արյամբ կնքված պետականություն ունենք։ Այս պետականություն ունեցող ազգի կարգավիճակը մենք ինչպես կարող ենք պահպանել եւ դեռ զարգացնել այսպիսի միջավայրում։ Իսկ միջավայրը ոչ թե նրա համար եմ ասում, որ այսպիսի միջավայրում, որ իբրև թե թուրքերը քխեն, մենք պուպուշ ենք, բացարձակապես ոչ։ Սկսված է երրորդ համաշխարհային պատերազմ։ Այդ պատերազմը դեռևս իր պիկին չի էլ հասել։ Կարող է այդ թեշկետերից մեկը Կովկասը դառնալ։ Օրինակ առաջին համաշխարհային պատերազմ մեր տարածաշրջանը թեշկետերից մեկն էր։ Երկրորդ համաշխարհային պատերազմում հնարավոր եղավ խուսափել։ Կարող ենք արդյոք այս երրորդին, որը Աստված տա իր բարձրագույն ֆազային չհասնի, կարող ենք մենք ոտնատակ չգնալ։ Այս է խնդիրը։ Եվ որպես պետականակիր ազգ դիմանալ։ Տեսեք, եթե մենք որտեղ մեր պետականության, թեկուզ թույլ պետականության նշույլները չկան, հայերը դադարում են այնտեղ։ Հադրութում հայեր էին, որովհետև ունեին Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, այդ տարածքների վրա իր իրավազորությունը տարածող, այսօր չունենք այդ իրավազորությունը, պետականությունը, պետականության իրավազորությունը տարածելու իրավունքը։ Հադրութում այլևս հայեր չկան։ Այդպես կլինի նաև Հայաստանում, եթե մենք ընկնենք առօրյական խնդիրների հետևից։ Հիշում եք, նախանցած անգամ բավականին բորբոքված եկա, որովհետև ճանապարհին իմացա, որ հերթական զոհերն են եղել սահմանի վրա։ Դրանից առաջ ուրիշ օրակարգ էր թելադրված, 15 լուսի պես երեխեք վարվել էին մեր ապաշնորության պատճառով, մեր ղեկավարության, լինի ռազմական, լինի քաղաքական ապաշնորության պատճառով։ Եվ մենք ամբողջ մեր միտքը կենտրոնացել էր դրա վրա։ Հետո հանկարծ ինչ-որ բանի վրա զինվորի մոր տարան, բանտարկեցին, դրա վրա էր ամբողջ խոսույթը, դրա շուրջ էր։
Հետո հանկարծ ինչ որ Վարշապետի տղայի հետ կապված այդ նույն բանը Զինվորի մոր հետ կապված դրություններ։ Հետո անընդհատ այսպես կեղծ օրակարգեր են մեզ թելադրվում։ Մենք փորձում ենք արդարամիտ լուծումներ գտնել յուրաքանչյուրի համար։ Եվ Ախոյանը, իսկ աշխարհում գործում է ջունգլի օրենքը, այդ մարդասիրություն բան դրանք թղթի վրա են եւ սուրբ գրքերում են, աշխարհի սուրբ գրքերում են միայն։ Ջունգլի օրենքն է գործում եւ բոլորն օգտվելու են դրանից։ Օգտվելու են մեր այս ուշադրության ծրումից, որ մենք չենք կարողանում այդ քվանտների մասն էլ խոսում նախորդ նախագահը, բայց այդպես էլ մինչեւ վերջ ոչինչ չասաց։ Այդ մեր էներգիայի տարժերը, հատիկները, ինչ զորությամբ եւ ինչ ուղղությամբ են շարժումներ կատարելու։ Դրա անհրաժեշտությունը շատ թույլ զգացվել էր նույնիսկ 100 տարի առաջ, երբ որ Վահան Տերյանն ասում էր հայության հավաքում գաղափարական իմաստով, այսինքն էատարժերի հավաքում։ Իսկ հիմա մենք, տեսեք, քանի որ խնդիրը լուրջ չենք դրել, որ մեզ սպառնում է մահացու վտանգ, դրա համար ինչեր պետք է անել։ Առաջին, հոգեբանորեն պատրաստ լինել դրան, չկորցնել մեր ազգային էատարերից որևէ մեկը։ Բայց հիմա ինչ ենք անում, մենք զբաղված ենք ինչ-որ կենցաղային բաներով, քանի ավտոբուս բերեցին, ավտոբուսները այդ գծերը լավ են քաշում, թե վատ են քաշում, բնապահպաններն ինչ են ասում, բայց մոռանում ենք, որ այստեղ ռուսները մեզ դրել են Ղազախստանի տեղ եւ այստեղ ռուսական դպրոցներ են փորձում բացել։ Այն դեպքում, երբ որ մշտական բնակության ռուսներ այստեղ շատ քիչ կան, շատ-շատ քիչ, եւ իրենց համար դժբախտաբար կա ռուսական դպրոց։ Ցույց տվեք անծայրացի Ռուսաստանում, որ մի հատ հայկական դպրոց լինի։ Վրաստանում կա, Լիբանանում կա, բայց Ռուսաստանում չկա։ Ստամբուլում 70-ից ավելի թե եկեղեցիներ ու 30-ից ավելի հայկական դպրոցներ կան։ Մոսկվայում ցույց տվեք, Ռուսաստանի անծայրացի Ռուսաստանի ծայրի ծայր ցույց տվեք։ Մենք ազգային դիմադրողականություն ունենք, թե չունենք։ Այս դիմադրողականությունը մեզ պետք է, որպեսզի պատրաստ լինենք առաջիկայում սպասվող այդ փոթորիկին, տաստված, որ մեր շրջանցի այդ փոթորիկը, բայց եթե հանկարծ թեժացավ, ինչի համար ենք մենք զոհվելու, մենք այդ արժեքները պիտի կարողանանք ֆիքսել, ինչպես Լուսաօքի Աշոտ Նավասարդյանն էր ասում, արժե ապրել միայն նրա համար, ինչի համար արժե զոհվել, եւ արժե զոհվել միայն նրա համար, ինչի համար արժե ապրել, մենք չգիտենք ինչի համար ենք ապրում, եթե միայն ստամոքսի համար, ապա ստամոքսը շատ ավելի կուշտ կլինի, խաղաղ, հանդարտ, չգիտեմ, լատինամերիկյան երկրներում, Ամերիկայում, Ռուսաստանի, չէ, Ռուսաստանը փոթորիկների մեջ է արդեն, այնտեղից հայերը շուտով կփախչեն, այսինքն մենք եթե ստամոքսի համար ենք ապրում, ուրեմն ուրիշ տեղերում էլ կարող ենք ապրել։ Որոնք են արժեքները, էատարերը, որոնք գոյացնում են հայ աստվածը։ Այս հայ աստվածի թիվ 1 գրավականը ավելի քան այդ տարածության 90%-ը զբաղեցնում է մայրենի լեզուն։ Իսկ այս չնթրլոներն ինչ արեցին, երբ եկան իշխանության, առաջին բանը սուրճ ճոճեցին հայերենի դեմ։ Եվ հիմա էլ այդ դավադրությունը կազմակերպվում է, շարունակվում է։ Հիմա ինչ հիշում եք, ժամանակին եկել էր ինչ որ Կիսիլյով ազգանունով Ռուսաստանի հետ Պուտինի ամենամեծ պրոպագանդիստներից մեկը, խորհրդարանում այն ժամանակվա հանրապետական, այսօր կարծում են թե ժողովրդն ամնեզիայի մեջ է, չենք հիշում էլի, նժդեհականներով, չակերտյալ նժդեհականներով լցված ախոր էր, մեկը վերջ կացավ, կոշիկը շպրտեր գլխին, դե ինչ ես ասում, ինչ ռուսեր են Հայաստանում, միատար Հայաստանում, ինչ ռուսական կրթություն, դուք դեռ գոյություն չունեք, երբ մենք այբուբեն ունենք եւ հայկական կրթություն կար։ Այսինքն, տեսեք, մենք շատ կեղծավոր ենք նաեւ, մի անգամ անկեղծ կարող ենք լինել, ես գիտեմ, որ հիմա ձեր հեռուստադիտողներն էլ կմտածեն, ես ինչ անում, մեկ այս իշխանություններին է հայհոյում, մեկ նրանց, չնայած հայյանք չէ, տառապանք է, քննադատություն է, բայց գիտեք, ես էլ կորցնելու ոչինչ չունեմ, չեմ էլ ունեցել, դրա համար ես կարող եմ այն, ինչ մտածում եմ, ազատ ասել, առանց խափեության, էլ ինչ պիտի անեն իմ դեմ, առավելագույնը ինչ անելու էին, արել են 90-ական թվականներից սկսած, դրա համար կարող եմ բարձրաձայնել եւ ոչ մի անգամ հոգուս վրա մեղք վերցնել, ճշմարտությունն ասել, հիմա մեզ սպառնացող վտանգները, որն է առաջին վտանգը, սահմանից ավելի կարևոր մի սահմանում, հոգևոր սահմանում վտանգված ենք մենք,
Da, rusneri hertakan arshavankn e. Gitek Artsakh inchu ais vichakum, ais tshvar vichakum, vorovetev menk entegh vaguts kortsrel eink hayerena. Vorovetev hokhevor armata chkar. Vorovetev Ղարաբաղը մորս կանչն է, ինձ է կանչում հույսով տրտում, Ղարաբաղը իմ կակաչն է, կարմիր, բայց սև ունի սրտում, հա, սրա վրա չէ, այս Շիրազի վրա չէ, որ դաստիարակվել էինք, դրա համար էլ սկսեցինք խաբել, այ հիմա նայում եմ եւ մարդու լաց է գալիս, ինչ որ մայոր, ինչ որ փող գնդապետ, սխալ հրամաններ են տվել, լույսի պես երեխի զոհվելու պատճառ են դարձել, ինչու, որովհետեւ չգիտեն ինչի համար է. Այդ համարը պիտի հանուն ինչի ենք մենք, ինչի է պետք, որ մենք պետություն ունենանք։ Այս մասին ես կուզենայի, որ շատ լուրջ խոսույթ սկսվեր հայ իրականության մեջ։ Օրինակ տեսեք, մենք ես այսքան բան ռուսական դիպրոսների ըստայության ասիմետրիկ հարվածներ ռուսական աշխարհին հասցնելու մասին եմ խոսքը, որ ոչ մի ռուսերեն բար, ոչ մի, չգիտեմ, ռուսական դպրոց, բայց կարող ենք մենք հասկանալ, որ այս Հայաստանը, որ գոյություն ունի, ինչով գոյություն ունի, ինչու գոյություն ունի, չէ՞ որ մենք այստեղ արևելյան Հայաստանում, պարսկա Հայաստանում, որ դեռ Ռուսաստանին չէր անցել, հայերս 30% էինք դարձել, ինչու, որովհետև պարսկաստանի ղեկավարությունը, որը թուրք էր, թուրքերի մի տեսակ էր, հա, ղզլբաշներն էին, գաղթեցրել էր այստեղից հայերին, Եվ տեղը բերել լցրել էր իր ցեղակիցներին։ Եվ երբ ռուսները 1828 թվականին նվաճեցին այս տարածքը, մենք ողորմելի փոքրամասնություն ենք 30%։ Մենք փորձենք հասկանալ, ռուսական պրոյեկտ կար էստեղ հայերի հետ կապված, թե չէ, իմպերիայի էության մեջ մտնենք, փորձենք հասկանալ, ինչ է ուզածը նրանց այս տարածաշրջանում։ Իրենք սարքեցին հայկական մարզ 1828 թվականին, գիտեք, իրենց ազատագրած տարածքների վրա հայկական մարզ։ Ընդամենը 12 տարի հետո 1840 թվականին վերացրեցին հայկական բառը։ Նույնիսկ վերցրեցին, սարքեցին Երևանի նահանգ, այնպես ինչպես խոսում է Ալիևը, անվանում մեր մայրաքաղաքը, այնպես ինչպես հաստագլուխ ցեխավիկներն ու հաստագլուխ պետության ղեկավարներն են անում հին Երևան դեռևս գրված հյուսային պողոտայի սկզբում։ Այդպես Երևանի մարս սարքեցին, ինչու, որովհետև ռուսները մտածում էին, այո, հայերին այստեղ սահմանապահ պահելու մեր քաղաքակրթության կամ քրիստոնեության սահմանապահ, որպես զոհեր, մատաղացուներ պահենք այստեղ, բայց ոչ կրիտիկական զանգված հատեն սրանք հանկարծ։ Հայերին ցարերը հյուսային Կովկասում, այդ Արմավիրի բանի կողմերը, հա, նաև Նախակովկասում, հսկայական հայ առևտրականներին այնպիսի արտոնություններ էին տվել, որ նույնիսկ ռուս առևտրականները չունեին, բայց Հայաստանում այդպես չէր, Հայաստանում ուղիղ հակառակն էր, նրանք ապահովեցին Գրիբայդովի մյուսների միջոցով որոշակի հայերի կուտակում այստեղ, որպեսի հարաբերական մեծամասնություն դառնան, բայց ոչ ավելին։ Եթե այս տրամաբանությունը հասկանանք, մենք կհասկանանք, թե ինչու պետք չէր 1914 թվականին, երբ սկսվել էր առաջին համաշխարհային պատերազմը, ինչու պետք չէր կամավորականներ տալ ռուսական բանակին, որովհետև մենք տվեցինք ավելի քան 100,000 հայ կամավորներ ռուսական բանակին, ռուսներն ասին ոչ, ճիշտ նույն ձևով, ինչպես դրանից 100 տարի առաջ ասում եմ, ասին ոչ, եթե այստեղ սրանք մի քիչ ավելի շատ լինեն, իրենք իրենց զենքի փառքը զգան, կապվեն զենքին, վաղը կենտրոնախույս տրամադրություններ կունենան, ուզենան Ռուսաստանի տակից գնալ, ճիշտ այնպես, ինչպես հիմա է։ Մեզ համար ասին, գիտեք, մի հատ Վազգեն Սարգսյանը շատ է, ես Վազգեն Սարգսյանը թագավոր է դարձել Հայաստանում, հայերը հիմա ինչ անում են, մտածում են, որ պետք է մեծանանք, զինվոր դառնանք, սպա դառնանք, որովհետև այ տեսեք, Վազգեն Սարգսյան ունեն, սա ինչ-որ ոգեղենություն է տվել այս ժողովրդին։ Այդ դրա համար այնպես նվաստացրեցին մեզ մեր խորհրդարանում, ասում պետություն ունեք, դուք կարծում եք պետականություն ունեք, տո հենց ձեր պետականության թիվ մեկ ակունքում էլ ձեզ կոչնչացնենք, էլ որն է ձեր արժեքը, հաջորդը պետականությունից հետո ընտանիքն եք ասում, կուղարկենք մի հատ Պերմյակովի հենց ընտանիքի մեջ, մեր ու մանուկ կոչնչացնի, իմացեք, որ դուք չկաք, ես որ թողել ենք, սա թողել ենք խաղանելու համար, դուք իրականում չկաք, մեզանից եք կախված։ Եվ այսպես բոլոր սրբազան նյարդակետերին խփելով, տեսեք, մենք քաղաքակրթական տարբեր բևեռներում ենք գտնվում, այն ինչը ռուսի համար սուրբ է, մեզ համար անիծյալ է։ Մեր առաջին համաշխարհային պատերազմում մեր կորուստները պայմանավորված էին դրանց Նիկոլայ ցարի վարած քաղաքականությամբ։
1915 թվականին մեր ցեղասպանությունը Նիկոլայ ցարը նրանց կողմից սուրբ է հարճակված։ Հիմա ինչ ռուս եկեղեցին մեզ համար ընդունելի է թե չէ։ Իրենց համար մեր Մեսրոպ Մաշտոցի տարերը ընդունելի չեն, որովհետև ուղարկել էին ընտեղից իրենց այն հիստերիկ մի հատ մշակույթի նախարարուհի ունեին ժամանակին, որ ասում էր հրաժարվեք ձեր տարերից եւ անցեք կիրիլիցային։ Այն դեպքում, երբ որ Բոկոտան հետամնաց սիֆիլիսով հիվանդ միջինասիական ժողովուրդներն անգամ հրաժարվեցին այսօր կիրիլիցայից, իսկ որովհետև չունեին, բայց նույնիսկ նրանք չունեցողն անգամ հրաժարվեց աշխարհի հետ համաչափ շնչելու համար, իսկ մենք ունենք, մենք աշխարհում մեր երանգն ունեինք։ Դա ախր բոլոր տեղերում սա նույն բանն է, ուզում եմ ասել, որ տարբեր հարթություններում, երբ որ դրսևորումներ կան, նույն երևույթի դրսևորումներն են, ինչպես օրինակ հենց հիմա կատարվողը Երուսաղեմում հայկական կալվածքները, հա, հայապատկան սեփականությունները, փորձում ինչու, որովհետև այնտեղ մենք հույները եւ լատինական եկեղեցին ունենք որոշակի արտոնություն, այսինքն տիտուլային եկեղեցիներ են, տիտուլային ազգեր ենք մենք, այդ ազգերի մեջ ենք մտնում, չէ, անգամ այնտեղ պետք է խժբժան գցվի։ Իսկ դրա համար ինչ է պետք անել, իրենց ագենտուրայով տարբեր տեղերում Օսմանյան կայսրությունը ոչ մի անգամ թույլ չէր տալիս իր քուրայով չանցած Պոլսի պատրիարք կամ Երուսաղեմի պատրիարք ունենալ, դա Օսմանյան կայսրության մեջ էր, եւ շնորհակալ ենք, շնորհակալ պիտի լինենք Օսմանյան կայսրությանը, որովհետեւ այնտեղ ինչ մենք ունենք, սուլթանների շնորհիվ ունենք, իրենք բացեցին Երուսաղեմի պատրիարքարանը, այստեղ ռուսներն էին նույն ձևով իրենց ագենտուրային դնում։ Խրիմյան հայրիկին չուզեցին, ռադ արեցին ժամանակին թուրքերը, ասում չենք ուզում, հրաժարվիր։ Այստեղ Խրիմյան հայրիկին մինչև հաստատեցին հոգիները, բերանները եկավ հայերի, որ միաձայն ընտրվել էր մեր հոգևոր ժողովի կողմից։ Բայց հետո անցել ենք մենք ավելի 20-րդ դար ենք անցել, 20-րդ դարում գիտենք, որ ոչ միայն երկու տակ պատերազմներ եղան համաշխարհային, այլ նաև դրանք հատուկ ծառայությունների պատերազմներ էին, այդ հատուկ ծառայությունները քնած չէին, այնպիսի խոշոր ակունքների, հոգևոր ակունքների վրա նստած հայ եկեղեցական թևերի վրա։ Այ մինչև մեր զրուցելը դուք ասում էիք, Էջմիածնում այդ հոգևոր խորհրդի մասին, չէ՞։ Վեհապարի մասն եւ մեր բոլոր դի, որոնք պարտապես դիմեցին մեր իշխանություններին պահպանել մեր սահմանային շրջանները եւ Արցախը առաջին հերթին։ Շատ սոսկալի բան է անում Նիկոլ Փաշինյանը, բայց գիտեք, մեղքն իրենցն է։ Այն ժամանակ ես հիշում եմ 90-ական թվականներին, երբ որ այդպիսի հարցազրույց ես հիշում եմ եւ բոլոր թերթերը գրեցին, երբ որ ասել են այ այս սարերում կորած մեր այս եկեղեցներից մեկի մասին էր, որ մեծ պատմական արժեք ունի, կաթողիկոսն ասել էր, ես անտառների բան կաթողիկոսը չեմ ջարդած եկեղեցների, ես Էջմիածնի կաթողիկոսն եմ։ Իսկ հիմա կապել են եկեղեցու պատմություն են ուզում։ Եկեղեցու պատմությունը մեզ պետք էր 90-ական թվականներին որպես սեպ, որպեսի կարողանանք այն մյուս սեպը հանել, աթեիզմը 70 տարվա, Փարքասու, այսօր դա մեր ժողովրդի միջից դուրս է եկել, տաքսու վարորդները, որ Երևանում վարում են, անգամ եկեղեցու մոտով անցնելիս ղեկը թողած անշնորհքաբար խաչակնկվում են, այսինքն կոմունիստական այդ ժառանգությունից Փարքասու, աթեիստական ժառանգությունից մենք արդեն ազատագրված ենք։ Եկեղեցին մեր ազգային էության մի մասն է, թե չէ, եթե մեր ազգային էության մասն է, ուրեմն պատմության մեջ պիտի լինի, ինչի մասն է խոսքը, պատմության դասագրքերում պիտի լինի։ Ուրիշ բան, որ լավ պիտի լինի, իրենք եկեղեցականները լավը պիտի լինեն, որ իրենցից օրինակ վերցնեն, իսկ հիմա իրենցից ժողովրդից թող երբեք չդժգոհեն։ Ժողովրդն ասում է, ուզում եմ տեր դառնամ, որ ես էլ Բենթլի քշեմ, ուզում եմ Դոդի Գագո դառնամ, որ ես էլ զրահապատ մեքենա քշեմ, ուզում եմ Սաշիկ դառնամ, որ իմ տղերքն էլ ավտոյով քշեն մյուսների վրա, այսինքն ի՞նչ արժեքներ ենք տալիս մենք, ուզում եմ, չգիտեմ, Նիկոլ դառնամ, որ մուրճը ձեռս հոխորտամ ժողովրդի վրա, սա չգիտեն ինչ նյութի հետ գործ ունեն, ինչ նուրբ մարմնի հետ գործ ունեն, հոգևոր մարմնի, հայ ժողովրդի, հայ ժողովրդը շատ կարևոր մի բանի վրա նստած որպես պահակ լինի, կարծեք, մարդկության համար, հիմա սրադեմ մերոնք էլ են սլակներ ուղղում, այսա սոսկալի է, մենք հոգևոր ակունքներից ենք կտրված, այդ
terteravari mesmes khoselu ունենց որ վերևից խոսել սովորեցնելու տոնով դու մի հատ լսեմ ռոմի պապերը ոնց են խոսում էլի ներքևից վերև են խոսում ժողովրդի հետ ոչ թե վերևից ներքև թող այդ ոտն լվան ձևեր չթափեն ոտն լվայի էությունը հասկանան ոչ թե միայն ձևը այնպես որ Նիկոլեն Ծարասն էլ խայտառակություն է այդ հալածանքները որ եկեղեցու դեմ սկսվել են որտեվ մեր եկեղեցում ես վստահ եմ որ տան Նույնիսկ երևի շատ կան արդեն նորմալ հոգևորականներ, որոնք ոչ թե մամոնայի գերին են, այլ հոգևոր սպասավորներ են և կարող են օրինակ ծառայել մեր ժողովրդի համար, ընդ որում նաև հայրենասիրության օրինակ. Այնպես որ մենք այս հոգևոր ակունքների մասին պիտի մտածենք, և այսօր նետված մարտահրավերների, և եթե ամփոփելի լինեմ այս խնդրի մասին ասվածը, մեր գերագույն խնդիրն այն է, որ համաշխարհային այս պատերազմում ներկա շատ վտանգավոր պայմաններում, որը գուցե եւ կձգձգվի եւս մի քանի տարի, հանկարծ ոտնատակ չգնանք։ Ու եթե հանկարծ ոտնատակ չգնացինք, կարողացանք գոնե այս անգամ խոհեմ լինել եւ ոչ թե առաջին հանրապետության վարիչների նման։ Ապա մեր պետականությունը հավերժ է դառնալու։ Մենք այլևս շատ հեռավոր ապագայում անգամ կորցնելու մտահոգություն կարող ենք չունենալ։ Մենք եղածը պիտի կարողանանք պահել եղածը։ Եվ եթե հանկարծ սողանցք ենք տեսնում, ավելին վերցնել, ավելացնել, եւ դա ոչ միայն տարածական իմաստով, այլ առաջնորդին հոգևոր տարածություն ներգրավելով։ Գիտեք, այդ հոգևոր տարածությունների մասն էլ մի բան, եթե թույլ կտաք ասեմ, գիտեք, երբ որ Մեսրոպ Մաշտոցը 405 թվականին ստեղծեց կամ վերագտավ կամ նորովի ներկայացրեց մեր Այբուբենը 405 թվականին, 30 տարի անընդմեջ գրեթե ոչինչ չգրվեց ինքնուրույն ստեղծագործություն, գրեթե, հիմնականում Մաշտոցը և իր տաղանդաշատ աշակերտները զբաղված էին աշխարհի լավագույն միտքը, ամենաառաջավոր միտքը հայերենացնելով, օտար հետազոտողներն ասում են, որ սա մտածված շարժում է եղել, այո մտածված շարժում է եղել, ինչն է մեզ խանգարում, որ այդ մտածված շարժումը մենք այսօր մենք եւս անենք, ինչն է խանգարում, որ իր վերջին կոպեկները պետական բյուջեից տվեց վրամշապուհ արքան եւ ուղարկեց դրսում կրթություն ստանալու, ինչը մենք այսօր չենք կրկնում, մի փոքրիկ բան Սերժ Սարգսյանը կարծեմ սարքել էր, Լույս հիմնադրամը էր սարքել, Նիկոլեն Կեկան չգիտեմ անունն ինչ փոխեցին, ինչ որ այդպիսի բան կա, Ղազախները Նուրսուլթան Նազարբայևը, որ երկրորդ մայրաքաղաք սարքեց, հա, Աստանա սարքեց, ինքը տարեկան 500 հոգի դուրս էր ուղարկում սովորելու, մենք ղազախական հրաշքի գուցե եւ ականատես կլինենք, եթե իհարկե ազգ այդ պոտենցիալն ունի ու եթե ռուսները չափազանց կացնային չվարվեն ղազախների հետ, մենք մեր երկրորդ վերածննդին պիտի հավատանք, թե չէ, որ մենք հնարավոր է, որ 5-րդ դարի նման ունենանք վերածնունդ, այսինքն Նժդեհը, որ ասում էր մեծ մեռելներին հարություն տանք, մեծ մեռելներն ասվածը, մեծ մեռելներ ասվածը ոչ թե ոսկորներն են, այլ նրանց էությունը, այլ այդ էատարժերն ամենասկզբում, որ ասացի, որոնք են մեր արժեքները, մենք հիմա բոլորս ստախոս ենք դարձել, բոլորս, դրա համար հայկական հեռուստատեսություն այսինքն վազելով է մալիքները փոխում, ինչու, որովհետև նայում եմ, զգում եմ, խափում է, ինչ որ շահում, ինչ որ մեկից ծնվում է, անկեղծ խոսքն այնքան պակաս է, որ սենց սով է, Իսահակյանի ասաց, հա, եւ մենք ճշմարիտ խոսքին ոգու քաղցի մեջ ենք հիմա, ճշմարիտ խոսքի պակաս ենք զգում, իսկ դրանք ովքեր կարող են անել, ինչպես Մարքսն էր պրոլետարիատի համար ասում, հա, ոչինչ չունի կորցնելու բացի շղթաներից, հիմա միայն ոչինչ չունեցող մարդիկ կարող են պարզ խոսք ասել, որոնք շահ հետապնդելու նույնիսկ հնարավորություն չունեն։ Տեսնում են այս օրերին նոր նախաձեռնություններ, կարգուչներ, մի խոսքով առաջ են գալիս այնպիսի կազմակերպություններ, որոնք հանդես են գալիս շատ ինքնատիպ նաև իհարկե առաջարկություններով։ Տեսեք, հայակվե այս նախաձեռնության անդամները որոշում են կայացրել, որ բոլոր նրանք, ովքեր կարող են տեսնել Արցախը Ադրբեջանի կազմում, պիտի պարտադիր դատապարտվեն, քրեական գործ արդի 10-15 տարի ազատազրկում։ Այն նման նախաձեռնությունները կարող են զարգանալ մեզանում։ Նման նախաձեռնությունները, եթե ինքնաբուխ են, ես բոլոր նախաձեռնությունների, որպես նոր ծնունդ, բոլոր նոր ծնունդներին ողջունում եմ։
Iar că այդպիսի բան պիտի ասի, այսպիսի կարծիք պիտի լինի, չգիտեի որ իրենք են ասել, բայց փողոցում տեսել եմ որ ստորագրություններ են հավաքում. Գիտեք դա ինչի նման է, երբ մեր բոլորի սիրելի Սողոմոն Թեհլերյանը Թալյատ Փաշային սպանողը, ոչնչացնողը ասում էր որ կան դատեր որ պետք չէ թողնել դատարաններին. Այն ժամանակ մենք պետություն չունեինք, հիմա մենք պետություն ունենք. Կրկնելու համար Սողոմոն Թեհլերյանի խոսքը, պետք է որ աստիճանի չվստահես և օտար համարես քո պետությունը. Մի համակարգում ասված բանը, թեկուզ շատ շքեղ, շատ լավ բանը, ամենևին չի նշանակում, որ մեկ ուրիշ համակարգում կարող է գործել. Ինչպես օրինակ տեսեք, ջուրը կենարար աղբյուր է, չէ՞, մարդը ջուր չխմի կմեռնի, բայց մարդը կարող է հենց այդ քաղցրահամ ջրում գետում լողալիս խեղդվել, Սևանում լողալ, այսինքն մի դեպքում այդ ջուրը կարող է մահ կոչվել, մյուս դեպքում կյանք կոչվել, անապատում պապակվողի համար ջուրը կյանք է, այսինքն մենք այդ բան չանենք, էլի չորով չվերցնենք, ես էլ սովետական մտածողությունն է, չոր քրեական, որ ճիշտը միատ է, հա, չվերցնենք այլ համակարգերում, փորձենք տեղավորել նաև այլ համակարգերում, և այսօր մենք այո այդ պրոբլեմն ունենք, այս վրեժ խնդրության, և գիտեք 10-ից 15 տարի, իսկ ինչու գնդակահարություն չեն ասում, թե միանգամից գնդակահարություն ասենք պրծնեն էլի, ես մի հատ հակնդեմ հարց ունեմ տալու, այսօր կուզենայինք որ մեր ժողովուրդը ցեղասպանված չլիներ Թուրքիայում և ապրեր Թուրքիայում, և ասենք այդ 2.5-3 միլիոն բնակչությունը դարձած լիներ 15-20 միլիոն, բայց սեփական պետականությունը չունենար, կուզեինք թե չէ, վստահ եմ որ կասենք կուզեինք, այսինքն խնդիրն է ստեղ, մարդն է թե որևէ ինստիտուտ, պետականությունն անսակարկելի է, պետականության ինստիտուտը բարձրագույն արժեք է, բայց եթե չկա մարդը, չի կարող ստեղծել այդ պետականությունը, չէ՞ որ մենք մեր պատմության ընթացքում դա տեսել ենք, մենք 428 թվականին կորցրեցինք պետականությունը, ուրիշների լծի տակ էինք, բայց քանի որ հայ մարդիկ կային, իրենց մեջ ուժ գտան և նպաստավոր վիճակում 885 թվականին նորից պետություն սարքեցին, 1045-ին կորցրեցինք պետականությունը, քանի որ այս արևելյան Հայաստանում մնացած հայ ժողովուրդ կար, մենք կարողացանք 1918-ին վերականգնել պետականությունը, ռուս-թուրքական համագործակցությամբ մեր պետականությունը ոչնչացվեց 1920 թվականին, քանի որ ժողովուրդը կար, ազգը կար, 1991 թվականին նորից պետականությունը վերահարճակվեց, այսինքն շատ կարևոր առանցքային ֆունդամենտալ հարցադրում է, այնպիսի հարցադրում, որ նույնիսկ ավետարանում կա դրված, մարդն է շաբաթ օրվա համար, թե շաբաթը մարդու համար, հին կտակարանային բանը, որ մարդը շաբաթ օրը պիտի ամեն գնով պահի, Հիսուսն եկավ փոխելու, ասեց չէ, մարդն է բարձրագույն արժեքը, եթե թո հազարամյակներ պիտի անցնեն, որ ասես չէ, մարդը միջ է գար, ու ասես չէ, մարդը միջոց է մեկ ուրիշ լևելի անցնելու համար, այսինքն մենք կարող ենք հասկանալ, որ հայ մարդը, իրոք մենք հայ կերտելու խնդիր ունենք, Հայաստանի պետականությունը փառք Աստծո, Աստծո կամքով մեզ նվիրված է, մեր ամենաթանկ տղաների արյան գնով մեզ նվիրված է մեր պետականությունը, հիմա հայ մարդ ստեղծելու, Հայաստանի քաղաքացի սարքելու խնդիր կա դրված, իսկ ով ինձ հետ համամիտ չէ, ուրեմն 10-ից 15 տարի ազատազրկում կամ գնդակահարություն, մի քիչ լավ չէ, հուսամ այդպիսի խմբերը կլինեն մարգինալ, և մեր ժողովուրդը իր ողն ուղեղով զգալով, իր բնազդային առողջությամբ չի գնա այդպիսի բաների հետևից, և այս ատոմիզացված վիճակը, երբ մեկը մյուսին ատում է, դրանք կան քաղաքական տարբեր խմբավորումների, աղանդների միջև, և դրանք խորհրդանշող անձանց միջև, սովորական ժողովուրդն իր բանու գործին է, այն Սարյան եղբայրների նման, որ ասում են մենք մեր վարուցանքին ենք, առաջ կտրող չենք տղաջան, բայց ռուսները գիտեք այստեղ են բախենում, և ռուսները, և թուրքերը, որովհետև կարծում են, որ երկուսն էլ իրենց Սարդոստայնը այսպես խցկել են մեր ազգային օրգանիզմի մեջ, բաց չեն թողնի այդ ատոմիզացիան, մեկը մյուսի դեմ հայրին թշնամացնելու, հայը Հայաստանում ոչ մի թշնամի չունի, չի կարող ոչ մի թշնամի ունենալ,
Հայաստանը ամբողջ տարածաշրջանի ամենաժողովրդավարական երկիրն է, բոլորը խոսքի և կարծիքի իրավունք ունեն։ Եվ մենք պետք է մեր ժողովրդավարությունն էլ ավելի խորացնենք և ոչ թե սպառնանք։ Այդ որ հիմա հերոստատուսով երևում են այդ դեմքերը, բացեք դրանց անցյալ տարվա, նախանցյալ տարվա գրածները, հոխորտանքներն ու ապելությունը, լսպասի տեսեք ինչ ենք անելու։ Մի քիչ անկեղծ թող լինեն, էլի թող հրապարակեն յուրաքանչյուր, ես գիտեմ, որ այդպիսի ցուցակ ունեցողներ կան, այդպիսի կազմակերպություններ կան, որ ցուցակներ ունեն, թող հրապարակեն, էլի ում են մահապատժի դատապարտելու։ Այդ նեմեսիսը մեր որ ստեղծվեց, ընդ որում ցեղասպանությունից հետո, պետականությունը կորցնելուց հետո, ավելի շատ հայ դավաճանների խփեց, որոնց իրենք հրճակեցին հայ դավաճան, չնայած իրոք մեկ-երկու հոգի կային այդտեղ իրոք դավաճաններ, որ համագործակցել էին երիտթուրքական կառավարության հետ, բայց ավելի շատ հայերի սպանեցին, իսկ թուրքերից էլ ոչ մի հոգու չեն սպանել ուրիշ մարդու, քան նախատեսված էր թուրքական դատարանի որոշմամբ, այսինքն մերոնք իրականացրին թուրքական դատարանի որոշումը, որովհետև հեշտ էր խաղալ հայի ազգային զգացմունքի նվաստացած վիճակի հետ, հոգեբանական ծանր վիճակի վրա հեշտ էր խաղալ, խաղացին և օգտագործեցին, իսկ ու՞մ էր ձեռնտու Թալիաթի, Էնվերի, Ջեմալի սպանությունը, երբ մեզ ձեռնտու կլներ 1914 թվականին դրանց սպանել, երբ որ նստած հետները հաց էին ուտում, նարդ էին խաղում, խորհրդարանում քվեարկում էին, խորհրդարանում 16 հայ պատգամավոր կար երիտթուրքական խորհրդարանում, բայց ոչ 20, 21, 22, 23 թվականներին, ինչու, որովհետև այդ ժամանակ Թուրքիայում շունը տիրոջը չէր ճանաչում, Քեմալն Աբստամբել էր իրական կառավարությանը չէր ճանաչում, Գերմանիան այնտեղ սնուցում էր Թալիաթին, որ ուղարկեր էստեղ, սա քաղաքացիական կռիվ սկսեր և իշխանությունը խլեր, և Պոլսում նստած, Ստամբուլում նստած, կառավարությունից և Անկարայում նստածից Թուրքիան ընկնելու էր մի մեծ տեղապտույտի քաղաքացիական կռիվների մեջ, ում էր ձեռնտու, որ չընկներ Թուրքիան դրա մեջ, Քեմալի եղբայր Ռուսաստանին, բոլշևիկյան Ռուսաստանին, և Քեմալի հակառակորդներից զատ ոչ մի ուրիշ թուրք չսպանվեց, և գիտեք, շատ ողբերգական է, ես ժամանակին շատ տարված էի, ուսանող ժամանակը սիացած էի, և հետագայում էլ ընկերներ ունեցա, երբ որ անկախություն եղավ, իրենք եկան մեր Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակով, ճիշտ նույն չափով հիացած էի մեր ցեղասպանության և արդարության մարտիկներով, որ գործում էր դաշնակցության ներսում, դրանք ավելի շատ, թող հրապարակ են, էլի ամաչում են, դա պարզ տվաբանություն է, ավելի շատ իրար սպանեցին, նրանց կրակոցներից ավելի շատ հայ է զոհվել, քան թուրք դիվանագետներ, թուրքական թիրախներ են խոցվել, հիմա նույն բանը կարծում եք Ռուսաստանը չի փորձելու անել, անելու է, և ում ձեռքով է անելու, մեր ներկայի իրենց խելոք երևակայող, բայց իրականում հանձնարարություններ կատարող խմբավորումների, աղանդների ձեռամբ է կատարելու, և ամեն ինչ պետք է անել, մտավորականներին եմ ես հիմա դիմում, ոչ թե այդ չնթրլոկ կիսագրագետներին, որ պետք է վերկենան և ասեն, այսպիսի դավ են յուտվում մեր ժողովրդի դեմ, զգուշ եղեք, ռուսական կուտը չուտեք, ռուս-թուրքական կուտը հերթական անգամ չուտեք, բայց նաև փողոց դուրս եկեք և պահանջեք ձեր իրավունքները, բայց ոչ թե փողոց դուրս եկեք միմյանց ոչինչ հասնելու մտադրությամբ, այն Նիկոլենքել է, ինչ է, այդպես ասում են եղբայրության, չգիտեմ, հաշտության բան, բայց հետո մուրճն առած խուլիգանական արտահայտություններ էր անում։ Ներողություն եմ խնդրում, եթե զգացմունքային ստացվեց դարձյալ։ Բավականին հաջող, բավականին հաջող ստացվեց, որ նայապես ճան, շնորհակալ եմ ուղեկան։ Ձեզ հետ իսկապես միշտ հաճելի է զրուցելը, բացեք մեր նաև առաջի տարիներին, հուսանք, որ այն ու ամենայնիվ ինչ-որ լուսավոր կետ կերևա թունելի վերջում։ Այո, ձեզ եմ շատ շնորհակալ, որ հարցադրումը, մեխային հարցադրում բարձացրեցիք, խնդրի, թե որն է մեր գերագույն խնդիրը, և լուծումները որ խնդրին պիտի սպասարկեն, և դա ոտնատակ չգնալու խնդիրն է, այսօր դրա համար առաջին բանը նորից եմ կրկնում ոչ ռուսական դպրոցներին, գոնե առաջին տակտիկական քայլը դա պիտի լինի, շնորհակալ եմ ձեզ։ Սիրելի բարեկամներ, այսօր մենք հյուրընկալել ենք Միքայել Հայրապետյանին, որին ինչպես ասացի առաջիկայում նույնպես մեծ աճույքով կհյուրընկալենք BAZ TV-ի տաղավարում, այսօր այդքանը, ցտեսություն։